Բորակալիչ բացահայտ եմ, քնարկում ից հետո ֆրակցիայի ղեկավար Գիշին ձեզ մոտ ձեր բոլոր հարցերին պատասխանեմ։ Սահմանական դատարանի հարցը 27-ի օրը, ինչպես գիտեք, հարցօրակարգում է։ Իսկ պարոն Զարուկյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հարցերը, որ վերջին շրջանի իրադարձություններն այսօր քննարկվում են, դրանք իրավական հարցեր են եւ ֆրակցիան դրանք չեն քննարկում, դրանք բացառապես իրավապահ մարմինների դիրույթում գտնվող հարցեր են։